Քաջարանի գեղարվեստական մարմնամարզության մարզադպրոցի սաներն իրենց հերթական հաղթանակը գրանցեցին, ինչի կապակցությամբ այսօր Քաջարանի քաղաքապետ Վարդան Գևորքյանն ընդունեց և շնորհավորեց նրանց։ Մարզադպրոցի 5 մարմնամարզուհիներ հուլիսի 13-ից 17-ը մասնակցել են Գյումրիում կայացած գեղարվեստական մարմնամարզության բարեկամություն 2016 9-րդ միջազգային մրցաշարին և տուն դարձել 4 ոսկե և 1 արծաթե մեդալներով։ 4 տարին է, ոնց որ դարձել է մեզ համար ավանդույթ։ Եվ այդ ավանդույթի ուժով էլ մենք միշտ գալիս ենք հաղթանակներով, ճիշտ ասած, և սա ի պատիվ շատ առումներով ձեր մարզիչներին, ձեր և մեր լավագույն տնօրենին, Գեաթարյանին, ի վերջո նաև մարզադպրոցի իր մյուս մարզաձևերի շարքում արդեն բավականին մեծ նորություն ունի և շատ կարևոր է այսօր մեր դուստրերի, մեր աղջիկների մարմնակրթությանը ևս ավելացավ բավականին լավ մարզաձև, որը հենց իր մեջ բարեկամություն է խորհրդանշում։ Հաղթանակներն իհարկե հպարտություն են մեզ համար, բայց պետք չէ դրանով գոհանալ և բավարարվել, ասում է քաղաքապետը։ Այսուհետ կարելի է նաև երեխաների մեջից ընտրել և մեծ սպորտին արդեն տեղ տալ։ Ճիշտ է, նրանք մասնագիտական իրենց հմտությունները ցույց են տալիս մինչև ավագ դպրոց, մինչև 10-11-րդ դասարաններ, հետո գնում են մասնավոր պարապմունքների կամ դպրոցական գիտելիքներով գնում են բողական այլ կազմակերպություններ, բայց կարելի է նաև լավագույններին ընտրել և նաև քաղաքը դու այս առումով կարծում մենք կարող ենք ապահովել, որովհետև նաև Գեաթարյանի հետամուտներու արդյունքում այսօր մենք ունենք ըմբշամարտիկներ, բռնցքամարտիկներ կամ այլ ոճի մարզիկներ, որոնք անկախ նրանից քաջարում են ապրում տվյալ պահին, սովորում են դպրոցում թե ինստիտուտում, մենք նաև կարողանում ենք, ասենք, նաև Գեաթարյանի, իմ և մեր բոլորի աջակցությամբ, նրանք իրենց տեղը գտնում են օլիմպիական մարզադպրոցում կամ ֆիզկուլտ ինստիտուտում, այսինքն սա նաև մեծ սպորտի հետ կապված խնդիրն է, ես ուզում շատ կարևոր ենք։ Քաղաքապետը նաև նվերներ էր պատրաստել մարզուհիների համար։ Ձեր մասնակցությամբ ոչ միայն դուք ինքներդ կարողացաք փայլել, այլ նաև քաղաքի ճանաչողությունը, նաև մեր տարածքի ճանաչողությունը, նոր ընկերների ձեռք բերումը, սպորտ ինքը վառ գրավական է, սպորտ հենց խաղաղության գրավական է և այ հենց ինքը խորհրդանիշ բարեկամություն, հաստատ նոր բարեկամներ եք ձեզ համար գտել, հաստատ ինչ-որ մեկին դուք արդեն ձեր իմացությամբ, ձեր ճկունությամբ արդեն իսկ գրավել եք դեպի ձեզ։ Մարզադպրոցի տնօրեն մեր Ուժան Աթայանը շատ է կարևորում այս հանդիպումն ու ընդունելությունը, որն արդեն ավանդույթ է դարձել Քաջարանի քաղաքապետի կողմից, ճանապարհում է սիրով, դիմավորում ջերմությամբ։ Այս երկու օրական դպրոցական կետոնն է պահում մարզադպրոցի բոլոր աշխատանքները և շնորհավորում ենք մեր դստեկներին և մարզիչներին, ուրախություն է սա բոլորիս համար, որ մեր մարզաձևը այսօր Հայաստանի Հանրապետությունում երևում է։ Եվ օգտվելով առիթից նաև կասեի, ես 2016 թվականին Սյունիքի պատմության մեջ առաջին անգամ մեր ըմբշամարտիկը մասնակցեց Եվրոպայի առաջնությանը և եզրափակիչում դեղ 2-1 հաշվով պարտվեց Ռուսաստանի ներկայացին, բայց կապչկա երիտասարդների Եվրոպայի առաջնության մասնակիցունի արդեն մարզադպրոցը, ի պատիվ մարզադպրոցի մարզիչների, ի պատիվ մեզ բոլորիս արդեն հաջողությունները գրանցին, լուրջ հաջողությունները գրանցին, արդեն հասել ենք դեպի Եվրոպա։ Ի դեպ, մարզուհիներից 2-ն ընդգրկվել են գեղարվեստական մարմնամարզության Հայաստանի հավաքական թիմում և հուլիսի 27-ից 28-ը պետք է ելույթ ունենան հանրապետական առաջնության ժամանակ։ Այս մրցույթի արդյունքներից մարզիչներն ու մարզիկները գոհ են։ Երևանից մասնակցեց 6 մարզադպրոց, Գյումրիից 2 մարզադպրոց, Կապանից մասնակցեցին, Ռուսաստանի Դաշնությունից մասնակցեց Սոչի քաղաքը, Վրաստանից մասնակցեց Թբիլիսին, Բաթումին, մեկ էլ Քութայիսին, իսկ Քաջարանից մասնակցեցին 5 մարզուհի, որտեղ 4 մարզուհին վերադարձավ ոսկե մեդալով, իսկ 1 մարզուհին արծաթե մեդալով։ Նշեմ, որ արծաթե մեդալը ընդամենը 0.5 միավորով զիջեց առաջի հորիզոնականը գրավեց Մարի Ղազարյանը, Իրինա Պետրոսյանը, Սյուզանա Ալեքսանյանը և Եվա Հարությունյանը, իսկ երկրորդ հորիզոնականը Նարե Մարգարյանը։ Շատ գոհ էին մեր մարզուհիներից, Վրաստանի մարզիչները նույնպես մեր մարզուհիներից շատ գոհ էին,
և հրավիրեցին իրենց մրցաշարի։ Ագոստոսին կկայանար իրենց մրցաշարը։ Այս անգամ ուղիմի մրցունային գրավեցի առաջին հորիզոնականը։ Մրցունները շատ դժվար էին, ինձ հետ մրցում էին Եվրոպայի չեմպիոնները, գիմնաստիկայի մեծը ինձնից շատ գոհեր։ Ես շնորհակալություն եմ հայտնում Զանգեզուրի պղնձամոլդենային վարչական տնօրեն Վահե Հակոբյանին, որ մեզ աջակցեց Գյումրի մրցումներ գնալ։ Եվ շնորհակալություն եմ հայտնում իմ մարզիչներին Ընկերին Գայան և Անգելի Լիթին, մեզ վրա այդքան ջանք են թափել և մենք մի արդյունքի ենք հասել։ Քաջարանի քաղաքապետը հույս հայտնեց, որ մարզիկները յուրահատուկ ելույթով հանդես կգան նաև քաղաքի ծննդյան տոնին, օգոստոսի 21-ին, բարեկամության երթի շրջանակներում։